Ըստ խնդրի պետք է գտնենք, թե քանի 33333-ից փոքր թիվ կա, որոնց թվանշանները չեն կրկնվում և գրառման մեջ հանդիպում են միայն 1-ից 5 թվանշանները։ Սկսենք միանիշ թվերից։ 1-ից 5 բոլոր թվերը բավարարում են պայմանին, հետևաբար միանիշներում ունենք 5 տարբերակ։ Անցնենք երկնիշներին։ Տասնավորների կարգում կարող ենք տեղադրել 1-ից 5 բոլոր թվանշանները, 5 թվանշան, իսկ միավորների կարգում արդեն 4 թվանշան, քանի որ թվանշաններից մեկը օգտագործել ենք, և այստեղ էլ բազմապատկման կանոնով ստանում ենք 20 տարբերակ։ Նույն կերպ նաև եռանիշ թվերի համար. առաջին տեղում կարող ենք տեղադրել 5 թվանշան, երկրորդ տեղում 4 թվանշան, իսկ երրորդ տեղում արդեն 3 թվանշան։ Կրկին բազմապատկման կանոնով ստանում ենք 60 տարբերակ։ Քառանիշների համար ևս նույն տրամաբանությամբ բազմապատկման կանոնով ստանում ենք 120 տարբերակ։ Առանձին դիտարկենք հնգանիշ թվերը, որտեղ առաջին տեղում կարող է լինել 1, 2 կամ էլ 3, քանի որ 4 և դրանից ավել լինելու դեպքում արդեն ստանում ենք մեծ թվեր։ Առաջին դեպքում 1-ի կողքին երկրորդ տեղում կարող ենք տեղադրել 4 թվանշան, քանի որ 1-ն արդեն իսկ օգտագործել ենք։ Երրորդ տեղում կարող ենք տեղադրել 3 թվանշան, այնուհետև 2 թվանշան և վերջին տեղում 1 թվանշան։ Այս դեպքի համար բազմապատկման կանոնով ստանում ենք 24 տարբերակ։ Երկրորդ դեպքի համար նույն գործողությունները կրկնելով կրկին ստանում ենք 24 տարբերակ։ Երրորդ դեպքում արդեն 3-ի կողքին երկրորդ տեղում թվանշան տեղադրելու համար ունենք 2 տարբերակ։ Կարող ենք տեղադրել կամ 1, կամ 2։ 3 տեղադրել չենք կարող, քանի որ 3-ն արդեն իսկ օգտագործել ենք, իսկ դրանից մեծ թվեր տեղադրելու դեպքում ստանալու ենք պայմանին չբավարարող թվեր։ Այստեղ ուրեմն առաջին դեպքում երրորդ տեղում կարող ենք տեղադրել 3 թվանշան, քանի որ 5-ից 2-ն ենք օգտագործել, չորրորդ տեղում 2 թվանշան և վերջին տեղում 1 թվանշան։ Բազմապատկման կանոնով ստանում ենք 6 տարբերակ։ Նույն գործողությունները կրկնում ենք նաև երկրորդ դեպքի համար, կրկին 6 տարբերակ։ Եվ մնում է միայն իրար գումարենք մեր ստացած բոլոր տարբերակները՝ 265 տարբերակ։